Բարև ձեզ, հարգելի ներկաներ, շնորհակալություն, որ դուք այստեղ եք։ Ուրեմն մենք ներկայացնում ենք Sky Gyumri ծրագիրը, որը իրայությամբ շատ մեծ ծրագիր է և բաղկացած է բազմաթիվ ենթակառուցվածքներից։ Ինձ թվում է, մինչև բուն նկարագրությունը և պատճառները ասելը, կարելի է դիտել մեր տեսահոլովակը, որով մենք կներկայացնենք ինչ են և ոնց ենք մենք պատկերացնում Սույն ծրագիրը, դրանից հետո ես կտամ որոշ բացատրություններ ձեզ։ Արմոն Ստանգելությունը ձեզ է ներկայացնում ներդրումային ծրագիր Գյումրի քաղաքի համար։ Ծրագիրը կոչվում է Sky Gyumri, այսինքն օդային հանրակարգ, որի հիմնական նպատակն է զարգացնել Գյումրի քաղաքի ենթակառուցվածքները։ Շատ մանգ, երբ շատ մանգ ուսարան։
Պաշտպանական կազմի հավաքականը։ Ինչպես արդեն նշեցի, Կոթայի համայնքը ավտոմատացված համակարգ է, որ աշխատում է ոգում 3,360 մետր։ Իսկ արագությունը ժամում կախվում է 150 կիլոմետր, կախված վագոնի տեսակից։ Փոխադրամիջոցի այս տեսակը նպատակահարմար է այն առումով, քանի որ այս տարածքը չի զբաղեցնում, չի առաջացնում ցուցանումներ, քիչ են հողահատկացումները և օղային աշխատանքները։ Եվ ի վերջո էկոլոգիապես ամենի մաքուր է։ Նշենք, որ ծրագրի հիմնական կառույցները համարվում են կայարանները և կանալները։ Կայարանները ինձ ներկայացնում են հավաքածուի ենթակառուցվածքներով համալիրներ, ծառայելու են օդային հարավային համար որպես կանալներ, որոնք իրենց հերթին արևելի համեստի զարժանքի կետրոններ են համարվում։ Ի տարբերություն կայարանների կանալները սահմանափակ հնարավորություններով կայարանները, որտեղ մի շատ ենթակառուցվածքներ բացակայում են։ Պատճառը ազատ տարածությունների բացակայությունն է կամ ուշադրությունների խտությունն է։ Կանգառների անհրաժեշտությունը կայանում է նրանում, որպեսզի հնարավորություն ունենալու բազմագնահատված թաղամասերի բնակիչների նույնպես օգտվել այս փոխադրամիջոցից։ Գյուղի ունենալով տեխնիկական և իշխանական մեծ պոտենցիալ, նախատեսվում է ունենալ ինժեներական մտքի նորարարական կենտրոն, որի առջևը դրել ծրագրի համար անհրաժեշտ հնչյունների լուծման պահանջները։ Ծրագրով նախատեսվում է ընկերության աշխատակիցների, ինչպես նաև կոնգրեսում նպատակների համար 5 քաղաք զբոսնչող կառուցվածքի ներքո կառուցել 25 հեկտար համապատասխան էկոբնակների համար։ Նախատեսված 2000 բնակչի համար թաղամասերն են Երկրորդը, Մանկապարտեզը, Էսթետիկական կենտրոնը, Գյուղակայանը և այլն։ Գյումրիում դեպքում կարելի մնացել են այս շարքերը։ Սրանք համարվում են արվեստի գործեր, որոնք նախատեսում են պահպանել իհարկե նոր մտահոգություններ և նոր շրջապատելով։ Գիտեք, որ Գյումրին համարվում է սպառային քաղաք, չէին կարող նրան սպորտսիթի համարել, որտեղ լինելու արիքային նողավազան, ֆիթնեսի կորտեր, մեծանվագումներ և սպորտային դահլիճներ։ Զբոսաշրջության և հարմարավետության տեսանկյունից հետաքրքիր կլինի բոլոր կայարաններում կառուցել արդի մոդեռն շինարարական նյութերով էկոհյուրանոցներ։ Եվ իհարկե, Արմոս Սպրոգիտությունը նախատեսում է Գյումրիում կառուցել իր գլխավոր գրասենյակը, որտեղ տեղակայված լինում են կառավարման արդյունքները և մոնիտորինգ կենտրոնը։ Հեկյատները մեկ-մեկ տարվում են իրագնան։ Ուրեմ, ծրագիրը մենք մոտապես ձեզ ներկայացրինք, ես հիմա կցանգանայի խոսել մի երկու հարցի մասին, որ ավելի շատ հարց են տալիս ինձ, ինչու Գյումրիում։ Ուրեմ, այդ հարցի հետ կապված մենք ունենք մոտապես 5 հիմնավորված պատասխան և մեկ անձնական պատասխան։ Ուրեմ, հիմնավորված պատասխաններից առաջինը դա մրցակցությունն է։ Դեռ խորհրդային տարիներից սկսած Լեննագանի և Երևանի միջև միշտ եղել է մրցակցություն։
պատական չի, որ մեկը կոչվել է մայրաքաղաք, մյուսը կոչվել է հայրաքաղաք։ Վերջի 30 տարիներին դա չկա, այս պոտենցիալը կա։ Իսկ եթե չկա մրցակցություն, չկա զարգացում։ Առաջի խնդիրներից մեկը Գյումրին մենք դարձնենք մրցակից հանրապետությունում և հետագայում կտեսնենք ինչ կլինի։ Երկրորդը, վիրուսի հետ կապված շատ փոփոխություններ է կատարվել աշխարհում։ Առաջինը փոխվել է արժեքները։ Ճոխությունից մարդիկ անցնում են հարմարավետության։ Իսկ ամենաթանկ բանը, որ այսօր գոյություն ունի, դա ժամանակն է։ Մեծ քաղաքներում մարդիկ կորցնում են ժամանակ, չկա հարմարություն, հարմարավետություն։ Իսկ Գյումրին այն նմանատիպ քաղաքներից է, որը ունի նման հարմարությունները և հնարավոր է այն զարգացնել և հասնել իր մաքսիմումին։ Երրորդը, զբոսաշրջության ռազմավարության փոփոխությունը։ Գիտենք, որ ամբողջ աշխարհում հիմա զբոսաշրջությունը անգում ապրում, բայց մենք մոռանում ենք, որ մեր գնա տուրիզմն է աջ ապրում։ Յուրաքանչյուր դեպքում յուրաքանչյուր մարդ ցկտում է հանգստանալ, տեսնել մի նոր բան և հաշվի առնելով Գյումրի պոտենցիալը և հնարավորությունները, եթե մենք չունենանք դրսից տուրիստներ, մենք կարող ենք հաշվել, որ զուտ մեր հանրապետության 3 միլիոն բնակչությունը բավական է ծրագիրը աշխուժացնելու համար։ Չորրորդը, աշխատանքի հեռավոր կառավարումը, նոր մշակույթ, որ ներդրվում է և արդեն հնարավորություն է տալիս տարբեր կետերից կատարել մեծ քանակի աշխատանքներ և ասեմ ձեզ, որոշ աշխում դա շատ ձեռնտու է գործատուին, որտեղ իր աշխատակիցի համար իր ծախսերը իշնում են մինիմումի։ Եվ վերջինը, 5-րդը, պետք է նշենք, որ աշխարհում այսօր գոյություն ունի ավելի քանակի ազատ գումարներ, մոտավոր հաշվարկներով դա կազմում է 10 տրիլիոն դոլար, այսինքն կան գումարներ, չկան գաղապարներ, չկա նոր մոտեցումներ խնդրին։ Սա կլինի նմանակի մոտեցումներից մեկը։ Եվ վերջինը, իմ անձնականը, քանի որ ես գյումրեցի եմ, մեծացել, դպրոցավարտել, մանկություն անցկացրել Գյումրիում և երկար տարիներ բացակայելով Գյումրից, հետո հանրապետությունից, գալիս ես մի տարիքի, դուց է 70-ական տարիքնա, 60-ից հետո զգում ես, որ դու պարտք ունես կատարելու մի տեղ, որը քեզ տվել է հնարավորություն հասնելու այդ աշխարհին։ Այսքանը, եթե կան հարցեր,